Արցախյան պատերազմի հետևանքով տեղահանված արցախցիներին աջակցելու պատրաստակամություն ցուցաբերած առաջին կազմակերպություններից էր նաև FCN-ը։ Պատերազմի առաջին օրից կազմակերպությունը մշակեց ռազմավարություն, լուծելով տեղահանված արցախցիներին բարենով ապահովելու խնդիրը։ Fox on Children Now-ն առաջի օրվանից արցախցիների կողքին այլ է իսկապես։ Առաջի 2-3 շաբաթը մենք գորիսում էինք, մտածելով, որ այս մի շաբաթ, երկու շաբաթ կանցնի, բայց դժբախտաբար նկատանք, որ ավելի երկար է տևում կռիվը, ավելի օգնությունը ավելի ծանրայելում, քան թե որ մենք սկիզբը մտածում էինք։ Ուրեմն դրանից հետո մենք տավուշ եկանք մեր մեհացիրած մարզերից, տավուշում սկսանք նոյեմբեր 1-ից սնունդ տալ բոլոր մեր արցախցի քույրիկներին և եղբայրներին, իրանց ընտանիքներին։ Մի պահ կար, որ 2000 հատ արցախցի լրիվը տավուշում ենք սնունդ էինք տալի։ Շատ ուրախ ենք, որ կարող ենք շատ փոքր ձևով օգնենք մեր քույրիկների, եղբայրների կողքին ենք այս շատ իրանց կյանքի ամենից դժվար պահերին։ 2020 թվականի հոկտեմբեր ամսից սկսած աջակցություն տեղահանված արցախցիներին նոյեմբերյանի տարածաշրջանի հոգատարության 5-7 ծրագրի շրջանակներում կազմակերպությունը համայնքների սոցիալական աշխատողների և կամավորների աջակցությամբ յուրաքանչյուր 5-7 նոյեմբերյանի տարածաշրջանում բնակություն հաստատած արցախցիներին տրամադրել է սննդի փաթեթներ։ Նախաձեռնությանը միացել են նաև տեղական կազմակերպություններ։ Շենացող համայնքներ հասարակական կազմակերպությունը, որն արցախցիներին ապահովել է հագուստով և վառելափայտով, CCD հասարակական կազմակերպությունը, որն օժանդակել է թարմ կաթնամթերքի ապահովման հարցում, սննդամթերքը կենտրոնացնելու և արցախցիներին բաշխելու համար անհրաժեշտ տարածքի հարցում էլ նախաձեռնությանն է միացել Գվարզին ընկերությունը։ Նախորդ տարվա հոկտեմբերի 13-ից համագործակցում ենք FCN-ի բարեգործական կազմակերպության հետ։ Գվարզին սուպերմարկետից կազմակերպությունը յուրաքանչյուր 5-7 գնումներ է կատարում տեղահանված արցախցիների համար։ Այս ծրագիրը թերևս Տավուշի մարզում FCN-ի իրականացրած բազմաթիվ բարեգործական նախաձեռնություններից մեկն է։ Տարիներ շարունակ կազմակերպության ուշադրության կենտրոնում են եղել սահմանամերձ համայնքներում մանկապարտեզների, դպրոցների, խաղահրապարակների վերանորոգումն ու անհրաժեշտ գույքով ապահովումը։ FCN-ը հայտնի է խաղահրապարակներով, մեր տարածաշրջանում հայտնի է մանկապարտեզների վերազինմամբ, և ահա այս ծրագրի շրջանակը, որ նաև ֆինանսավորել է արցախցիների, տեղահանված արցախցիների հումանիտար օգնություն է։ Ծրագրի ամփոփիչ միջոցառմանը ներկային FCN կազմակերպության ղեկավար Կարինե Աբուլյանն ու Հայաստանյան գրասենյակի ղեկավար Անահիտ Քալանթարյանը, նոյեմբերյանի տարածաշրջանում ծրագրի համակարգող Սուսաննա Մարտիրոսյանը, նոյեմբերյանի Այրումի Կողբի համայնքապետարանի աշխատակիցներ, ծրագրին աջակցություն ցուցաբերած կազմակերպությունների ներկայացուցիչներ և ծրագրի շահառուներ։ Շատ եմ կարևորում հատկապես FCN կազմակերպության աշխատանքը, որովհետև խոսքը միայն ընտանիքներին օգնելու մասին չի, սա հասկանալի է, խոսքը այստեղ երեխաներին օգնելու մասին է, չէ՞ որ այս երեխաները մեր ապագան։ Այսօր մենք թե ոնց ենք վարում այս երեխաների հետ, դրանով պայմանավորված է մեր ապագան։ Ինչպիսի կյանք ենք նրանց համար այսօր մենք կարողանում ապահովել, դրանով պայմանավորված է մեր պետության, մեր ազգի, մեր էթնոսի ապագան։